Բարև ձեզ, եթերում դիսկուրսն է, հիշեցնեմ, որ ծրագիրն իրականացնում ենք բացահասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Մի քանի օրից նոր տարի է, եւ նոր տարին մեզանում ոչ միայն նոր սպասումների, նոր ակնկալիքների, այլ նաեւ նոր գների ժամանակաշրջան է։ Մենք այսօր կփորձենք խոսել նոր տարվան ընթառաջ գնաճի մասին, ինչու է տեղի ունենում գնաճ, ինչ գործոններով է այն պայմանավորված, ինչ է մեզ սպասվում առաջիկա օրերին շուկայում։ Հատկությունը մարտի 8-ին ծաղիկների գներն են բարձրացնում զատիկին, ծու, կանաչի եւ այլն։ Նոր տարին էլ ամեն ինչը, որովհետեւ գիտեն, որ մարտիկ ստիպած գներու են, այլ տարբերակություն են։ Հլա այդ գիտակցության չի եկել էլի, ամեն ինչ արտասահմանի ծրյան կթորինակում են, բայց այդ մի բանը չեն ընդունակում, որ ինչ ասեմ, ամբողջ աշխարհը իջնում է, իսկ մեր մոտ բարձրանում է, դրա պատասխանը չունի։ Ապրանք արտադրողները օլիգարխներն են, օլիգարխները ուզում են բարձրացնում են, ուզում են ցածրացնում են։ Հայաստանի գները տարես տարի ավելանում է, Հայաստանի ժողովրդի հասարակության վիճակը վատթարանում է։ Հիմա էլ պարզվում է, որ սննդի մեծ մասը կեղծ սնունդ է, ժողովրդին մատուցում են կեղծ սնունդ, օլիգարխները մենակիրական պետությունը իր ձեռքը քաշել է, թողել է նրանց հույսին, նրանցով նրանք էլ ինչ ուզում անում են։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Մարդիկ ուզում են մեր վրա շատ փող աշխատել, որտեղ ուրիշ ժամանակներ այդքան թանկ չի լինում, իսկ հիմա գիտեն, որ թանկա մարդիկ կառնեն, ստիպած առնում են, իսկ ուրիշ տեղերում հակառակ են, մենակ Հայաստանն է այսպես։ Այս թեմայի շուրջ զրուցելու համար մենք այսօր հրավիրել ենք ազգային վիճակագրական ծառայության, գների վիճակագրության և միջազգային համադրումների վարչության պետ Գուրգեն Մարտիրոսյանին և սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանին։ Բարնակ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարտիրոսյան, առաջին հարցս ուզում եմ ուղղել ձեզ. Ինչ ուսումնասիրություններ կան շուկայում այսօրվա վիճակով, ինչպիսն է գների վիճակը այսօր և ինչ միտումներ կարող են լինել առաջիկա օրերին։ Ես ներկայացնում բարև ձեզ, նախ ներկայացնում վերջ մի քանի ամիսների ընդհանուր դինամիկան Հայաստանի Հանրապետության սպառողական շուկայում։ Գիտեք, համարվա ընթացքում որպես սեզոնային ամիսներ, կարելի ապրիլից մինչև օգոստոս ամիսները, Հանրապետությունը արձանագրվեցին բոլոր ամիսներին նշված 5 ամիսներում գների նվազում, ընդհանուր նվազումը կազմեց 4.8%, իսկ սեպտեմբեր ամսից սկսած, սեպտեմբեր, օկտեմբեր և նոյեմբեր ամիսներին արձանագրվել են գնաճային միտումներ, և վերջի 3 ամիսներին ընդհանուր գնաճը կազմել է 3.4%։ Ազգային վիճակական ծառայության կողմից սպառողական շուկայում իրականացնում է գնադիտարկումներ 470 անվան ապրանք ծառայությունների գծով, որոնք ավելի մանրամասնեցված կազմեն շուրջ 901 անվանում ապրանք ծառայություն տեսակներ ներկայացուցիչներ որպես, և դրանց ընդհանուր գնային ցուցանիշները Հանրապետության 11 բնակավայրերում ամիսի յուրաքանչյուր ամսամար 3 անգամյա դիտարկման պարագայում հաշվարկում է սպառողական գների ինդեքսը, այսինքն գնաճը սպառողական շուկայում։ Արդեն մեկ գնադիտարկում իրականացել դեկտեմբերի ամսվա համար, մասնավորապես ամսի 3-ի դրությամբ, 3 և այսօր 2-րդ գնադիտարկումն է իրականացվում, և հաջորդ գնադիտարկումը տեղի ունենալու ամսի 20-ին, և դրա մոտակա 1-2 օրվա պարբերականությամբ է կանոն։ 10 օրյա պարբերականությամբ ամսի 1-ին, 10-ին և 20-ին, և դրա մոտակա մի քանի օրվա ընթացքում, ընդամենը 3 օր մոտավորապես ամեն անգամ։ Եվ ընդհանուր 3 գնադիտարկումների միջնացածության հիշով արդեն ձևավորվում է միջին ամսական ընդհանուր գների փոփոխությունների մակարդակը, և համադրելով նմանատիպ նախորդ հանցածության հիշվիտ, մենք ներկայացնում ենք հանրությանը տվյալ ամսում տեղի ունեցած գնաճային կամ գնատման միտումները սպառողական շուկայում Հանրապետության։ Եթե վերջին 2-10 օրյակի դիտարկումներով փորձենք ինչ-որ եզրակացություն անել, արդեն նկատվում է այդ ամանորյա գնաճը, որ ավանդաբար լինում ամենաշատը։ Մասնավորապես միտումները նկատվում են արդեն։ Ասեմ, որ իրապես ես դրա համար առանձին նշեցի տարվա ընթացքում 2-րդ կեսով ամիսների ընթացքում արձանագրված գների փոփոխությունները,
եւ վերջի ամիսները իսկապես զորաբար գնաճային միտումներին լինում եւ առավել եւս դա ցույց է տալիս նախորդ տարիների կարելի ասել բոլոր տարիների դինամիկան, որ դեկտեմբեր ամսին հարաբերական սպառողական շուկայում մշտապես արձանագրվել է գնաճ, երկե դրանք տարբեր են եղել յուրաքանչյուր տարի, յուրովի ձևավորվել գնաճային միտումը եւ միայն վերջի 5 տարիների ցուցանիշը համադրության համար ասեմ, որ վերջին 5 տարում նախորդ 5 տարիներին միայն դեկտեմբեր ամսին արձանագրվել է գնաճ, ամնացածր գնաճը արձանագրվել է վերջին տարվա համար ասեմ 11 թվականին դեկտեմբերին արձանագրվել է 2.5% գնաճ, իսկ ամնացածր գնաճը արձանագրվել է 2008 թվականի դեկտեմբերին 0.1%։ Եվ ընդհանուր նորից կրկնում, որ դրանք տարբեր են եղել յուրաքանչյուր տարվա համար։ Այնպես որ թե ինչպեսին կձևավորվի, ինչպեսի գնաճային միտում կլինի 2012 թվական դեկտեմբերին, ինչպես ասում ենք, ապրեն կտեսնենք, ամսի սրաբար տվյալ ամսա վերջի աշխատանքային օրը մենք արդեն ամփոփում եւ հրապարակում ենք տվյալ ամսա սպառողական գների ինդեքսի ցուցանիշը, մասնավորապես այս տարի դեկտեմբերի 28-ին օրվա ընթացքում մենք հրապարակ ենք այդ ցուցանիշը եւ հանրությունը կտեսնի, թե ինչպես է ինչ տեղ ունեցավ, ինչպես ասում են 28-ից հետո օրերը մնում են արդեն հունվարին հրապարակման, այսինքն հունվարի մեջ է հաշվում 28-ից հետո։ Դա արդեն հաջորդ 13-ն է լինում, մասնավորապես 1-ի ներդրակ շրջակա օրերի դիտարկում արդեն անցնում է հաջորդ հանսա հաշվարկի մեջ։ Պարոն Պողոսյան, ձեր ուսումնասիրությամբ հիմա ինչպիսի միտումներ կան շուկայում, կան արդյոք նկատվում է արդեն, որ գնաճային այդ ճնշումը բավական սկսելու է մեծանալ, հատկապես նկատի ունենալով են, որ իշխանությունը տարբեր առիթներով հայտարարում է, որ ամեն ինչ անում է, որպեսզի այդ գնաճային արհեստական աճը տեղի չունենա։ Նախ մեր երկրում երկու կառույց կա, որը պատասխանատու են վիճակը, տատանումները եւ դինամիկան հետեւելու եւ քայլեր ձեռնարկելու։ Կենտրոնական բանկը ունի երկու ֆունկցիաները։ Բնականաբար ազգային վիճակագրական ծառայություն դա այն ջերմաչափն է, որ ջերմությունը կամ զարգերակը միշտ պահում է ձեռքում 10 օրյա պարբերականությամբ։ Էլի կան կառույցներ, մենք իհարկե ՏՄՊՊ-ն, տնտեսական մրցակցության հանձնաժողովը նույնպես մեզ չի բավարարում։ Այս մոտեցումը մեզ չի բավարարում։ Այն, որ գնաճ լինում է եւ լինելու է, դա մեր փորձը ցույց է տալիս։ Ես անկեղծորեն կարծում եմ, որ մի քիչ գնալով ավելի նվազում է թրիչքը նոր տարի այդ առևտրի, եւ դա բացատրում է նրանով, որ տնտեսվարողները, արտադրողները ավելի խելամիտ են մոտենում, իհարկե շատ հեռու է, ինչ որ սաղմնային որոշ երևույթներ տեսնում եմ։ Ճիշտ կազմակերպել մարքեթինգը, որքան է սպառվելու, որքան պաշարներ կուտակեն, որքան կառավարեն այդ շարժը, եւ դրանից էլ կախված ստանան եկամուտ ոչ միայն թանկացումով, եւ դա կրիմինալ կամ չգիտեմ անընդունելի, դա անազնիվ ձեռք բերելու ձև է։ Իսկ եթե քանակները կարողանան ճիշտ գրիտ ղեկավարեն եւ կստանան նույն էֆեկտը եւ ավելի շատ, որովհետեւ սպառումը 2.5-ից մինչեւ 3 անգամ աճում է, դա նույնիսկ դժվար է պատկերացնել, մարդը վերջապես նույնն է, չէ՞, բայց մենք դեկտեմբեր ամսի գնումների ծավալը երրակի աճում է, համարյա երրակի աճում է մյուս ամիսների համեմատ, եւ հետարքիրը նույն տրամաբանությամբ, ավելի շուտ տրամաբաններ կան էլ չի, մի խոսքով հունվարին կեսով չափ նվազում են գնումները, այսինքն մենք պաշարներ են կուտակում առատ եւ այլ եւ այլ, դա նշանակում է, որ դրախտային պայմաններ է արտադրողների համար, որ մեծ քանակություն է սպառվելու, ուրեմն ոչ թե այդ անազնիվ այդ ձևին դիմեն թանկացնելու, այլ այդ գումա կառավարելով շարժը, ստեղծելով պաշարներ եւ այլ, ավելի մեծ գումար։ Մեր կողմից էստեղ նաեւ մեր գործարարների մտածողության խնդիրը կա, մտածողությունը եւ քվալիֆիկացիան եւ նույնը գնելու են եւ ավելի լավ կոմպետենտությունը իրար հետ շատ խիստ կապված են, մտածողությունը պետք է փոխվի գրագիտության հետ, որը մենք չենք տեսնում։ Պարոն Մարտիրոսյան, ձեր վարչությունը նաև միջազգային համադրումների վարչություն է, այսինքն որքան հասկանում եմ, միջազգային միտումների հետ նաև համադրում եք հայաստանյան իրավիճակը, ճիշտ եմ հասկանում։
Համադրումները հասկացողությունը բարի միջազգային համադրումները մի փոքր այլ է իմաստը նպատակավոր շուտ դա մեծ աշխատանք է գլոբալ միջազգային համադրումների ծրագիր հասկացողությունը կա որ համաշխարհային բանկի հովանու ներքո իրականացում է աշխարհի շուրջ կարելի ասել 200 երկիր մասնակից են դառնում այդ ծրագրին եւ դրա նպատակը ուղղակի այն է որպեսզի տնտեսության հիմնական ցուցանիշները մակրո ցուցանիշները դարձնեն համադրելի եւ հնարավոր լինի ընդհանրապես ցուցանիշների համատուցում ներկայացնեն տվյալ տնտեսության իրավիճակը պատկերը եւ կենսամակարդակը իմաստը դա է իսկ համատուցան իմաստով իհարկե մենք միաժամանակ նայում ենք այլ երկրներում ինչպիսի գների դինամիկա կա, ինչպիսի գների փոփոխություններն իր տեղ ունենում։ Նաեւ մեկ մեր յուրաքանչյուր ներողություն, յուրաքանչյուր մեր հարաբերակումների ժամանակ մամուլի հաղորդագրությունների յուրաքանչյուր ամիս թողարկվող։ Մեր էլեկտրոնային կայքում դնում ենք մասնապես Եվրամիության 27 երկրների սպառողական գների ինդեքսի ցուցանիշը, այլ որոշ այլ երկրների եւ ԱՊԵ երկրների, որպեսզի ուղղակի եւ սպառողի համար եւ օգտագործողի համար տեսանելի լինի, թե Հայաստանը մտապես ինչ դիրքում է այս ցուցանիշի առումով։ Ինձ հետաքրքիր է հետեւյալ հարցը, թե ունեք արդյոք պատկեր զուտ դեկտեմբերյան այս ամանորյա օրերին արդյոք տեղի ունենում նույն գնաճը այլ երկրներում։ Առաջին անհրաժեշտության ապրանքները նկատի ունեմ, այսինքն այն ինչը որ սպառվում է հիմնականում նոր տարվա համար, գոնե ռեգիոնալ մոտեցումով Եվրոպայի հետ մենք կարիք չունենք համեմատել։ Արդյոք կա այդ դինամիկան, որ բոլոր երկրներում աճում է եւ ինչպիսին է համեմատությունը։ Այ պատկերը մոտավորապես այսպեսին է։ Բնական է ընդհանուր եթե տարվա էլի կտրվածքով ամբողջ տարվա դինամիկան տեսնենք, ապա Եվրո երկրներում, Եվրամիության երկրներում որոշակի գնաճային միտումներ արձանագրվում են եւ հոկտեմբերից վերջի այս տարվա վերջի հրապարակացությանը հոկտեմբերյան ցուցանիշներ եւ 10 ամսա կտրվածքով ընդհանուր Եվրո գոտում գնաճը կազմել է 2.1%։ Իհարկե փոքր ցուցանիշ չէ եւ երկրներ կան որտեղ դրանք հասնում են մինչեւ 4-5-6%-ի սահմաններում։ Երկրներ կան որտեղ գնաճի մակարդակը համատարբեր ցածր է, հասկանալի է։ Կներեք, իսկ մի փոքր հարցը որպեսի պատկերավոր լինի։ ԱՊԵ երկրներում գնաճային միտումները շատ ավելի բարձր են։ Եվ եթե զուտ բերենք նախատոնական առևտրին, մասնավորապես դեկտեմբերյան գնաճին, ապա էլի համատության համադրելության մեջ եթե տեսնենք, ապա Եվրամիության երկրներում, եվրոպական երկրներում դրանք այդպիսի կարելի ասել գնային աջոտաժային իրավիճակներ որպես այդպիսին չեն արձանագրվում, համատաբար մեղմ են, իհարկե առևտրի ծավալներ շրջանառությունը, ինչպես պարոն Պողոսյան ասաց, էականորեն մեծանում է, հասկանալի որ ավելի մեծ քանակի գնումներն իրականացում, բայց այնտեղ քաղաքականությունը հիմնականում տարվում է նրան, որ առևտրի շրջանառության ծավալների մեծացման հետ միաժամանակ էական գնային նվազման քաղաքականությունը վարվում։ Ի նպաստ բնակչության, հասկանալի, եւ նրանց օգուտը շահույթը, ինչպես ասում են, հիմնականում առևտրի շրջանառության ծավալի մեծացման հաշվին է լինում։ Հայաստանում պատկերը այլ է, որոշակի կան իհարկե գների նվազման վարվող քաղաքականություն, մասնապես գիտենք կուլ կենցաղային ապրանքների մասով հաճախակի հայտարվում են զղջեր եւ այլն։ Եվ սննդամթերքի գծով էլ իհարկե կան զղջեր, բայց էական այդպիսի նպատակային քաղաքականություն կարծես թե չկա եւ ընդհանուր ամեն տարի մենք արձանագրել ենք էականորեն բարձր գնաճ դեկտեմբեր ամսին, քան նախորդ ամսին տարվա մյուս ամիսներին եղել։ Իհարկե այստեղ մեծ նշանակություն ունի միաժամանակ գյուղմթերքների սեզոնային գնային փոփոխությունը։ Գիտեք, բնական է, որ ամառվա ամիսներին, երբ բերքը առատ է եւ առաջարկը ավելի մեծ է, գների նվազում է լինում, իսկ դեկտեմբերյան արդեն ամիսներին դրանք բնական է, որ պետք է բարձրանան, բայց ի՞նչ մակարդակով, դա արդեն այլ խնդիր է։ Ես սկզբից ասի, որ մենք բավարարված չենք այս վիճակը, որ մենք ուսումնասիրում ենք եւ մատուցում ենք հանրությանը։ Մենք տարիներ շարունակ աշխատում ենք, համագործակցում ենք տարբեր կառույցների հետ։ Մենք բազմաթիվ անգամ առաջարկ ենք արել։ Հիմա եւ պետկոմը եւ կենտրոնական բանկը իրենց մեթոդիկայով շարժվում են եւ դա եվրոպական մեթոդիկա է։ 200 հետո 400 հետո 800 900 ապրանք եւ ծառայություն։
մենք գտնում ենք, որ պետք է առանձնացվի 20-ից 25 ապրանք եւ ծառայություն, որոնք որ կենսական են, որոնք որ առաջին անհրաժեշտության են, տրանսպորտ, ցնունդ եւ այլ մի քանի կոմունալ ծառայություններ, եւ այստեղ կերևա թե ինչքանով է մեր միջին քաղաքացին իր կենսունակությունը, վճարունակությունը, իր կյանքի մակարդակը. Երևի բոլորը գիտեն կամ ոչ բոլորը գիտեն, զարգացած քաղաքակիրթ աշխարհում, եթե ընտանիքը 25 մարդը կամ ընտանիքը 25% իր եկամուտներից ծախսում է սննդի վրա, դա համարվում է աղքատության ծայրահեղ շեմ, եւ սկսվում են արդեն սոցիալական ծրագրեր, իսկ մեր մոտ 50-ից 60%-ն է գնում սննդի վրա ընտանիքի եկամուտների, եւ այս վիճակը պատկերը ճշգրիտ չէ։ Եթե մենք տեսնում ենք 3% աճ կամ 0.1%, չի խոսում ոչինչի մասին, պետք է մենք նախ այդ կրճատենք, եւ սա չի ակասում եվրոպական մեթոդիկային մեթոդաբանությանը, նախ այդ առանձնահատկացումը անենք, որ երևա ընտանիքի վիճակը միջին հայկական, եւ մեծ ավելի ժամանակային հատվածներով նայենք, որովհետեւ լուսը թանկացավ, այնուհետև մետրոն թանկացավ, այնուհետև սնունդը, այս կամ այն տեսակները, ամեն մեկ իր հերթին չնչին ազդեցություն է ունենում ընտանեկան բյուջեի վրա, բայց համադրության մեջ եւ ժամանակի հատվածի մեջ պետք է նայենք։ Օրինակ մենք դե բոլորս էլ երթևեկում ենք, չէ՞, միայն Երևան քաղաքում 700,000 մարդ է օրեկան երթևեկում, առաջ մենք երթևեկում ենք 40-50 եւ 100 դրամանոց տրանսպորտի տեսակներով, իսկ հիմա մնացել է միայն 100, այսինքն եղավ որ 2.5 անգամ, 250%-ով է թանկացել, այն դեպքում որ մեր օրենսդրությունն ասում է 4%, ոչ ավել։ Պետական ծրագիրը աղքատության հաղթահարման կամ կայուն զարգացման ասում է 4% պլյուս մինուս 0.5%, իսկ եթե մենք 250%-անոց թռիչքներ ենք տեսնում եւ արդեն համակերպվել ենք, որտեւ այդ կերպով, այդ ուռուցիկ եւ այդ մատչելիությամբ չի ներկայացվում վիճակագրություն։ Պարոն Պողոսյան, ամանորյա ես ձեզ հնարավորություն կտամ, դժվար է հետևել, ամանորյա ես գնաճին էլ հասարակությունը համակերպված է ձեր տպավորությամբ, որովհետև կարծես թե համակարգված բողոք այս երևույթի դեմ ոնց որ չի նկատվում։ Ես ոչ, բոլորս էլ տրտնջում ենք, եւ ես էլ այդ թվում, բոլորս էլ տրտնջում ենք, բայց ստիպված այդ ալիքի մեջ ենք մենք, որտեղ մեր խառնվածքը ասում է, որ այդ յուրատուկ տոնը եւ պետք է այդ օրը պատշաճ լինի սեղան, եւ շատ լավ է այդ հատկությունը, այդ ավանդույթը, եւ այդ մրցավազքի մեջ, չակերտավոր մրցավազքի մեջ այդ մենք ընտանիքի տակ գնում ենք, իհարկե տրտնջում ենք, բայց դա չի արտահայտվի որևէ կազմակերպած ձևով, իսկ ես գիտեմ ցավոք սրտի մարդիկ եւ ընտանիքներ, որոնք պարտքեր են անում կամ վարկ են վերցնում նույնիսկ, որպեսզի տոնը պատշաճ անցկացնեն, որտեղ ոչ բոլորին է մատչելի։ Իսկ սպառողների պաշտպանության զբաղվող կազմակերպությունները ձեր կարծիքով, նաև մեկը ձեր կազմակերպությունն է, բավարար ջանք գործադրում են այդ գնաճային այդ երևույթի դեմ համակարգված հասարակական կառավարման։ Լրիվ adekvat եւ որակով աշխատում ենք, ոչ, պարզապես տարբեր պատճառներ կան, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, որ չի ստանում կազմակերպված ձև։ Ես մի քանի փորձ ունեմ արած իմ կյանքում, իհարկե նախատոնական առևտրի չի կապված, բայց գների աճի կամ հանրային ծառայությունների մի քանի փորձ արել եմ, որպեսզի այդ ստանա ձև, ցույցի եւ այլը, առայժմ այդ ծավալը, այդ բազմամարդությունը չի հնարավոր չէ եղել ապահովել, եւ դա ունի մեր խառնվածքի պատճառը, մեր խառնվածքի մեջ է։ Մենք սիրում ենք տրտնջալ, բայց քայլ կատարել, թեկուզ մասնակցել այդ ցույցին կամ գրավոր որևէ բան ուղարկել, այդ մեր կա իներցիոն մտածողությունը կա մեր մեջ։ Պարոն Արտուրյան, այդ մեթոդաբանության առումով, ինչպես նշեց պարոն Պողոսյանը, ուսումնասիրվում է արդյոք ավելի նեղ ապրանքային ծավալ եւ ըստ դրա ավելի, այսպես ասենք, մարդուն ավելի մոտ պատկեր ստացվում։ Նախ մեթոդաբանության հարցը ես անպայման կուզենայի դարձանել պարոն Պողոսյանի ասացին։ Այստեղ խնդիրը երկու տեսակից պետք է նայել։ Մեկը, մեթոդաբանությունը ինչքան հարեր է տվյալ երկրին, եւ մյուսը ինչքան համադրելի է այլ երկրների մեթոդաբանության հետ։ Եթե մենք
քաղաքականություն ենք տանում ինտեգրվելու, բնականում ինքնին մեթոդաբանությամբ պետք է աշխատենք, որպեսզի ինտեգրվել հենց այնպես չի ասվում, որ որպեսզի միաժամանակ հնարավոր լինի համադրել, հասկանալ, համատել, չէ, եւ տեսնել, ընդհանրենք խումբ երկրների մեջ պետք է ասենք 20 ապրանք ուսումնասիրել, մեզ դա պետք է, մենք չենք կարողանել, կարող ենք անել եւ դա մասնավորապես յուրաքանչյուր վերլուծաբանի խնդիր է, ասենք եթե պարոն Պողոսյանի հասարակական կազմակերպությունը փորձ անի, ուզում է տեսնել, ընդհանրենք մի խումբ ապրանքների դիցոք իրենց ընտրած 30 անվան ապրանքների գների փոփոխությունը ներարկեն, գների փոփոխությունը, ապա շատ հանգիստ մեր ժապարակումների մեջ կարող է առանձնացնել տվյալ ապրանքները եւ դրա ուղղակի նկատմամբ վերահաշվարկ անել եւ այդ խումբ ապրանքների ընդհանուր գնաճային միտումը տեսնել, ընդհանրապես մի փոքրիկ վերահաշվարկի խնդիր է մեր նպատակը, դա ընդհանուր գների, սպառողական գների փոփոխությունների ընդհանուր մակարդակի միջինացած ցուցանիշի փոփոխության ներկայացումն է, որպես մակրո ցուցանիշ այդպիսին է։ Այլ բան է, թե առանձին, օրինակ, մի սպառողի համար հնարավոր է ընդհանրապես մեկ խումբ ապրանքների համար, հա, փորձի վերլուծել եւ նպատակը դրված լինի դա ուսումնասիրել, մեկ ուրիշը մեկ այլ ապրանքների համար է։ Մասնավորապես խոսքը գնաց տրանսպորտի սակագների փոփոխության մասին, բնականում մենք ներառել ենք մեր դիտարկումների մեջ եւ դա տարիների ընթացքում ինչքան որ փոխվել է, ընդհանրենք ավտոբուս, մետրո, էլեկտրոտրանսպորտ, միկրոավտոբուս, տաքսի, բոլոր տեսակներ մեզ մոտ արձան դիտարկվում են, ընդ որում 11 բնակավայրում, եւ եթե հաշվարկենք շուրջ յուրաքանչյուր հասարակական ընթացքում 120-130 000 գնային տեղեկատվություն է հավաքագրվում։ Պետք է ելնենք նրանից, համար ենք պատրաստում հասարակության համար, կառավարող մարդկանց համար, վերլուծաբանների համար, բոլոր սպառողների համար, միջազգային կազմակերպությունների համար։ Եվ բացի դրանից մենք մասնապես 19 անվանում ներարկենք, ինձ դժվար է 19 անվանում ապրանքների սննդամթերքի գծով մենք առանձին հաշվարկ ենք անում, նվազագույն սպառողական զամբյուղի հաշվարկ, երկու անվանում երկու զամբյուղ, մի դեպքում 19 անվանում ապրանքներ, որոնք առողջապահության նախարարության առաջարկած կառուցվածքով, էներգետիկայով, մյուսը տնային տնտեսությունների փաստացի ծախսումների ծախսումներով ձևավորված 12 անվանում ապրանքներ։ Եթե համեմատենք դրանք ավելի լայն, եւ դրան էլի ինչպիսին է պատկերը, ասեմ, եւ էլի հանրության դա տեսանելի է, ուզած մեկը կարող է դա տեսնել, մասնապես միայն երկու ցուցանիշ ասեմ, մասնապես նվազագույն սպառողական զամբյուղի արժեքի փոփոխության առումով, առողջապահության նախարարության առաջարկած կազմ կառուցվածքով եւ էներգետիկայով հաշվարկած 2012 թվականի 3-րդ հռոմսյակում ընդհանուր արժեքը նվազագույն սպառողական զամբյուղի կազմել է 50443 դրամ, որպեսզի համեմատենք, նախորդ տարվա նույն 3-րդ հռոմսյակում այն կազմել է 53804 դրամ։ Ահա, խնդրեմ, այդ գները նվազել են, հա։ Այո, ժամանակահատվածում նվազել են, եւ դա արդեն յուրաքանչյուր մեկի համար էլի տեսանելի, մասնապես ես կարող եմ ցույց տալ, դրանք այս ապրանքներն են, որը առաջի անհրաժեշտության ապրանքներն են, ինչպես պարոն Պողոսյանը ասում են, նրանց կազմը կառուցված է էներգետիկան, ծախսումները յուրաքանչյուր մեկ օրվա համար, յուրաքանչյուր շնչի համար, եւ ընդհանուր արժեքները, եւ սրանով ուզած վերլուծաբան կարող է իրեն եզրակացությունը կատարել։ Երկե դրանք տարբեր են եղել, ընդ որում եթե համատել ենք երրորդ, իսկ կա միայն դեկտեմբերի տվյալներ, այդ նույն հաշվարկով սրանք համփոփում են, սրանք համփոփում են երրամսյակի բարբերականությամբ, եւ չորրորդ երրամսյակի ցուցանիշները կլինեն հունվարի, կարիք կա դեկտեմբեր ամիսը նկատի ունենալով հենց այդ գնաճային այդ թռիչքները առանձին ուսումնասիրության առարկա դարձնել։ Այս տեղեկագրի մեջ բերված են 470 անվանում ապրանք ծառայությունները, այդ թվում առաջի անհրաժեշտության ապրանքներ, որոնց վերաբերյալ նույնիսկ ապրանքների բացարձակ գնային մակարդակ ենք մենք հրապարակում դիտարկող բնակավայրերով։ Էլի յուրաքանչյուր վերլուծաբան կարող է առանձնացնել, խմբավորել յուրաքանչյուր ապրանք իրեն ցանկալի խմբականակով եւ այդ վերլուծությունը իրականացնել։ Մենք չենք կարողանա այսպես, հա, յուրաքանչյուր սպառողի պահանջարկը այսպես առանձին տեսնել, իհարկե ուսումնասիրում ենք, բայց դա կախված է իհարկե ֆինանսավորման հնարավորություններից։ Մենք նայում ենք, ենթադրենք հանրապետության
Tınayın tentesyonları, որը իրականչում է տարվան տասկում ուսումնասիրվում է 7000 ութար մոտապես տնային տնտեսություն, և դրանց ծախսումների փաստացի ձևավորված ընդհանուր զամբյուղը, թե այդքան տնային տնտեսություններ տարվա ընթացքում որ ապրանք կամ ծառայության վրա ինչքան ծախսում են կատարել, և հաշվարկի հիմքում դրվում է դա, ասենք տեսակարգչորների իմաստով, և յուրաքանչյուր ապրանք ծառայություն հաշվարկած սպառողական գներ ինդեքսի ցուցանիշում ունի իրեն տեսակարգշիռը, ոչ միայն գնային փոփոխությունը, այլ միաժամանակ իրեն տեսակարգշիռը, և դրանով ամբողջությամբ ձևավորված արդեն ընդհանուր պատկերն է տալիս, որը ընդհանուր գնաճային մակարդակն է հանրապետությունում արձանագրում։ Միևնույն է, ես ընկարծիքին եմ, որ պետք է այնպիսի պատկեր ունենանք, որ մեր սպառողը քաղաքացին տեսնի սնունդի վրա 4 տարի առաջ որքան էր ծախսում մեր միջին ընտանիքը, տրանսպորտի վրա որքան էր ծախսում 4-5 տարի առաջ եւ հիմա, կամ կոմունալ է ծառայությունների, դրանք բոլորը աճելու միտում ունեն, բայց ինտերվալային այնքան փոքր են տարբերությունները, որ մի քանի տարվա կտրվածքով է երևում ակնառու։ Ես կողմից քաղաքացին երևի ինքը ամենից լավ գիտի, չէ՞, այդ գնաճը ամենից լավն է զգում։ Քաղաքացին գիտի, բայց քաղաքացին մենք բոլորս էլ ստիպված ենք ընկճված վիճակում մնալ։ Միևնույնն է թանկանալը, միևնույնն է պետք է հայտայտենք, միևնույնն է կամ պետք է գոտիներս ավելի պինդ ձգենք։ Գոնե պատկերը լինի պարզ, որ թվերը չեն արտահայտում իրական պատկերը, թվերի մեջ կորում է այն կարևորը, որը մեզ պետք է, որտեղ այնտեղ այնքան ապրանքներ ու ծառայություններ են մտնում, ամեն մեկը տարբեր չափով և տարբեր ուղղությամբ ազդող ընդհանուր տենդենցիա։ Բայց նոր ներկայացվեց, որ երամսյակային ավելի փոքր, ավելի նեղացված ուսումնասիրություններ կան ապրանքներ և ծառայություններ, ապրանքներ, որոնք հայ միջին քաղաքացին մեկ անգամ է օգտվում կամ ոչ մի անգամ, դրանք պատկերը ոչ թե աղավաղում են, այլ միջինացնում են և գների կեսական ապրանքների եւ ծառայությունների մասն ենք մենք խոսում։ Պարոսյան, քանի որ մեր ժամանակը մոտենում է վերջին, ես ուզում եմ ձեզ հարցնել, դուք նշեցիք սկզբում, որ գնաճի համար կա պատասխանատու երկու կառույց, որոնք այդքան էլ արդյունավետ չեն աշխատում, ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը այդ անարդյունավետության, սխալ են աշխատում այդ կառույցները, թե այդուհանդերձ գործ ունենք մեր տնտեսության, այսպես ասենք, օլիգարխիկ բնույթի հետ, երբ բիզնես եւ իշխանություն սերտաճում կա եւ իշխանությունը թելադրվում է բիզնեսի, ոչ թե քաղաքացու շահում։ Ուրեմն ես համարում եմ, սխալ չասենք կամ անճիշտ, մի խոսքով, այդ մոտեցումը ես չեմ ընդունում, որ չի առանձնացված կենսական առանձին հաշվարկ, որտեվ զամբյուղը այլ բան է, զամբյուղը նորմատիվից ելնող փաստաթուղթ է, առողջապահության նախարարությունը, սոցապ նախարարությունը, մեր տրանսպորտ չի մտնում օրինակ զամբյուղի մեջ, և պատկերը այլ է, մի խոսքով կներեք մտնում է առանձին գործակցով, մնացած ոչ պարենային ապրանքների ծառայությունը ընդհանուր գործակցով ավելացվում է պարենային զամբյուղին, և 30,000 դրամ մոտավորապես պարենային զամբյուղին ավելանում է ապրանք ծառայությունների արժեքը, և դա դառնում է 50 մոտավորապես 1000 և ավելանք։ Շատ լավ, պարոն Պողոսյան, մեր ժամանակը սպառվում է, ես կուզեմ այդ հարցին անդրադառնանք շատ արագ, ի՞նչն է այդ գնաճը զսպող կառույցների անարդյունավետության պատճառը ըստ ձեզ։ Առաջինը մեթոդական ավելի ճշգրիտ մոտեցումը, որի մասին արդեն խոսվեց, հետո մենք լսում ենք արտահայտություններ քաղաքապետը, որը իր քաղաքում 100%-ով թանկացել է տրանսպորտը, իրենց համար բալը թանկ չէ, ինչպիսի արտահայտություններ են անում, որը վիրավորական է նույնիսկ, միևնույնը չեն նստում տրոլեյբուս կամ մետրո, միևնույնը մենք դա փակելու ենք, այդպիսի արտահայտություններ, դրանք և քաղաքական, և սոցիալական, և արժանապատվության դեմ են։ Այս մոտեցումն էլ երևի թե ձևավորում է այս ամեն ինչ, այս վիճակը։ Իսկ կա արդյոք այն պատճառը, դեր ունի այն պատճառը, որ իշխանություն բիզնես է սերտաճումը, բերում է նրան, որ իշխանությունն ավելի շատ բիզնեսի շահերն է սպասարկում։ Ով կուզենա իր շահին դեմ արտահայտվի, եթե բիզնեսմենները պաշտոնապես 58% են ազգային ժողովում, իսկ իրականում 70%-ից ավել են, ով կուզենա այնպիսի օրենսդրություն կամ այնպիսի հրապարակում, որը վնաս է իր կամ իր ընկերոջ բիզնեսին, դա բնական երևույթներ են, եթե կեսից ավել է, գերակշիռ մեծամասնությունը իրենք են, և սերտաճումը
Այդտեն են տերմինը չի, նույն մարդն է, եւ օրենսդիր եւ բիզնեսմեն։ Բարեկամներ, թեման իսկապես ծավալուն է, մեր ժամանակը սպառվեց, կհանդիպենք։